հետ առավելությունը վերջինիս կողմն է, որովհետև անձնական խաղերում Արարատ Արմենյան գերազանցում է։ Փաշումյանը բացակայում է հայտացուցակից։ Թիմերը վերջին անգամ տևական ժամանակ առաջ են խաղացել անցյալ տարվա հոկտեմբերին։ Նոան հաղթեց 3-0 հաշվով, սեպտեմբերին հաղթել էր 2-0 հաշվով։ Տեսնում ենք Հելդեր Ֆերեյրային եւ խաղն սկսված է գնդակով Արարատի ֆուտբոլիստներն են։ Հիմա կազմերին ծանոթանանք։ Արարատը հյուրի կարգավիճակ Խաչատրյան, համա Արարատի գրոհին կրկին հետևենք, Լուլուկյան, Ասլանյան փոխանցում, հասավ գնդակը Դոմբիլային, Կլինտոն Դոմբիլա հարված կատարեց, չին հորդորեց, վտանգավոր է հիմա Մաթեուս Այաս, Մաթեուս Այաս, Մաթեուս Այաս, գոլ! 1-0, Արարատը այդքան լավ սկսեց խաղը, բայց հիմա կարծես ճանապարհ բացեցին Մաթեուս Այասի համար, հերթով ընկան եւ հեշտացրին նրա գործը։ Ընթացիկ առաջնությունում ֆուտբոլիստը խփեց իր 9-րդ գոլը ընթացիկ առաջնությունում։ Ֆոֆանան սխալվեց, հետո ընկավ Լիման, տապ այս գոլը։ Այասն էլ հավասարվեց խփած գոլերի քանակով։ Մաթեուս Այաս հետ է։ Դոմբիլա, Դոմբիլա փոխանցում եւ Դումբիա կլինի արված, ոչ, թույլ չտվեցին։ Հելդեր, Համբարձումյանը միացավ, Համբարձումյան, անդրադարձ եւ հայի կատարմամբ։ Կրկին Յակոլիշն է իրացնում, Սայնտինի 2-0, Նաթանիել Սայնտինի, եթե անկյունային է, ապա պետք է զգուշանալ այս ֆուտբոլիստից, երկրորդ անընդմեջ խաղում նա գոլ է խփում անկյունայինի խաղարկումից հետո, ինչպես գավաթի եզրափակիչում այլ երևի թե հնարավոր չէր։ Ոչ Դումբիային դա հաջողվեց, ոչ սկսում է ավելի ագրեսիվ խաղալ։ Ու հիմա նորից խլում է գնդակը Մաթեուս Այաս, Մաթեուս Այաս, 3-0։ 3-0, Նոան 28-րդ րոպեի դրությամբ ունի 3 գոլի առավելություն։ Արարատը ուզում է գնդակը խաղարկել, բայց կան սխալներ։ Նոան գնդակը խլում է եւ անմիջապես պատժում։ Անզիմատի Աբուդուի փոխանցումը, Բերտեն խճճվեց, Սանգարեն դրանից օգտվեց եւ ազատ է կենտրոնում Ուատարան, աջից բացվեց Դոմբիլան, ստացավ գնդակը Կլինտոն Դոմբիլան եւ փոխանցում է կատարում։ Ֆուտբոլիստները շատ են։ Սանգարե, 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 Օշիմա։ Սա ճիշտ է, վերջին գոլի դրվագում հենց նա գնդակը կորցրեց։ Յակոլիշ, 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 շեղեց մինչև միանա Օշիման։ Այսօր էլ Օշիման գրոների ժամանակ հիմա վտանգավոր է Այաս, նախանցած խաղում Շիրակի դեմ Լուլուկյանը գոլային փոխանցում կատարեց Դումբիային։ Հիմա փոխանցում է Լուլուկյանը եւ գոլ։ Սա մարգարեություն էր փաստորեն, հենց Լուլուկյանը վիճակից էր։ Հիմա Տուգանյանից, Լուլուկյանի փոխանցումը լիովին ազատ էր Դումբիան։ 9-րդ գոլը Դումբիայի կողմից։ Հելդեր Համբարձումյան շատ լավ փոխանցում էր Այասի կողմից, Համբարձումյան, Հելդեր, Հելդեր կրնկով փոխանցում Այաս։ Հարվածի պահը կորցնին, Համբարձումյան, Յակոլիշ եւ Սանգարե։ Ավարտվեց առաջին կեսը, Նոա Արարատ 3-1, Նոան հաղթում է Fastex Premier Լիգայի այս մրցաշրջանի նախատեղ նաև բախտը երես թեքեց, որովհետև միմյանց բախվեցին շատ կարևոր պահի Արարատի երկու ֆուտբոլիստները։ Հանդիպումն սկսված է գնդակով Նոան է, երկրորդ խաղակեսը իհարկե։ Այո, սխալ տեղի ունեցավ, կորցրեց Ռոբ Նիզետ, Էրիկ Բոակե, Ներմին Զոլոտիչ, Նաթանիել Սայնտինի, Արամ Խամոյան, Արարատի գրոն է հիմա, Ուատարա եւ գոլ! Աբուբակար Ուատարա, 3-2, Արարատը խաղի մեջ, բայց ամեն ինչ շատ լավ դասավորվեց Ուատարայի համար։ Կոնեգլյանը, Յակոլիշ, Այաս, Սանգարե, Յակոլիշ և գոլ։ Մարին Յակոլիշ, 4-2, Նոան համարժեք պատասխան է տալիս, Արարատը 2 գոլ խփեց, բայց 4 գոլ, ահա ինչ գրոհ էր, Յակոլիշ, Այաս, Սանգարե, Յակոլիշ, ինչպիսի համագործակ, ամեն խաղում գոնե մեկն ունենում է, կամ գոլ, կամ գոլային փոխանցում, կամ որևէ այլ կարևոր մասնակցություն։ Կորցնում է գնդակը Արարատը, Մարին Յակոլիշ և Հելդեր։ Եվ գնդակը դարպասում է։ Վտանգավոր է հիմա Յակոլիշ, Յակոլիշ, Յակոլիշ ու նորից գնդակը հայտնվում է դարպասում, 5-2։ Շքեղ փոխանցում կատարեց նրան Հովհաննես Հարությունյանը փոխարինման մտած և ընդամենը մի քանի րոպեում Յակոլիշը դուբլ է ձևակերպել։ Այստեղ ազատ տարածություն բացվեց Յակոլիշը, Անզիմատի Աբուդուն ազատ թողեց Հակեից։ Հելդեր տալիս է մրցակցին ազատ տարածությունները, Արարատը նորից Հարությունյանը գտնում է Յակոլիշին, փոխանցում և Նարդին Մուլա Հուսեյնովիչի գոլը չի արձանագրվում։ Խաղից դուրս վիճակում էր Նարդինը, ստացավ գնդակը Յակոլիշից։ Գոլը կարծես արձանագրվում է։ Ոչ, չի արձանագրվում։ Բացում է այս պատկերը, Արարատը խփեց 2 գոլ, բայց 5-ն էլ բաց թողեց։ Գոռ Լուլուկյան, Գոռ Լուլուկյան! 5-3, 5-3 Արարատը։ Լուլուկյանը, Խամոյանը նրան բաց թողեց, Սայնտինին էլ առաջ էր գնացել և Գոռ մեջում 3-2 հաշվով, ճիշտ է, միևնույն է դուրս էր մնացել պայքարից, քանի որ առաջին խաղում էր պարտվել։ Հելդեր, Յակոլիշ, Յակոլիշ, Հելդեր և գոլ։ Չէր կարող Հելդերը ասպարեզից հեռանալ առանց գոլային գործողության, դա ուղղակի հնարավոր չէր նման մրցաշրջանը։ Ստացավ գնդակը Յակոլիշից, իսկ Անզիմատի Աբուդուն երկուսից ավելի գոլ խփել։ Մուլա Հուսեյնովիչ։ Հարված կլինի Ուլադոմար։ Ընկավ Ուլադոմարը Քարտաշյանի հետ պայքարում, բայց 11 մետրանոց չի նշանակվում։ Ինչ է որոշում հանդիպման մրցավարը։ 11 մետրանոց։ 11 մետրանոց վաստակում է Իմրան Ուլադոմարը, որը վաստակել է այս 11 մետրանոցը։ Իմրան Ուլադոմար։ Ուլադոմար, գոլ։ 7-3։ 7-րդ գոլ այսօրվա խաղում Նոայի կատարմամբ։ Բաց ֆուտբոլ խաղացող Արարատը 7-րդ գոլ։ Եվս մեկ անգամ։ Եվ թիմին օգտակար լինելու առումով ու ավելի շատ վստահության արժանացավ մարզչի կողմից։ Նիզետ։ Նիզետ և ամեն դեպքում չէր կարող այս գոլերի շքերթը շարունակվել առանց Նարդին Մուլա Հուսեյնովիչի գոլի։ Մուլա Հուսեյնովիչին։ 8-3։ Լուլուկյան։ Փոխանցում։ Գրոհի սկզբնամասն է, խաղից դուրս իհարկե չկար։ Բոակե։ Նա կստանա օգնություն, իսկ խաղն ավարտվում է։ Խաղն ավարտվում է Նոան։ Հաղթանակ է գրանցում 8-3 հաշվով, շարունակում է իր անպարտելիության շարքը, իսկ